Հիմա էլ ընդդիմությունը մեզ մեղադրում է, ասում է Արարատը խլում են մեզանից, որովհետև կնիքների վրայից դուրս է գալիս։ Ախ հնարավոր չի ձեզանից խլել այն, ինչը որ ձերը չի։ Արարատը պատկանում է այլ պետության։ Չի կարելի լինել պետություն ունեցող քաղաքացի եւ առաջնորդել պետականազուրկ մարդու մտածողությամբ։ Իսկ պետականազուրկ մարդը ամեն ինչ կարա համանի իրանը, ասի սա իմ պատմական բնորանն է։ Եթե պատմական բնորանի տրամաբանությամբ գնանք, մեր պատմական բնորանը շատ մեծ է եղել։ Կարող է պարզվի, որ մենք միանգամից պատերազմ ենք հայտարարում տարածաշրջանի բոլոր երկրներին։ Կամ որ ընդդիմությունը էլի ազգային ժողովում շատ է ասում է դուք խլում եք մեր ինքնությունը։ Կներեք, որ ինքնությունն է ձեր ինքնությունը։ Պետականազուրկ 17-րդ դարի հայ գյուղացու ինքնությունն է ձերը, թե 21-րդ դարի Հայաստանի Հանրապետության քաղաքացու ինքնությունն է ձերը։ Եթե 17-րդ դարի գյուղացու պետականազուրկ, ուրեմն վաղվանից ես առաջարկում եմ ազգային ժողով գալ տրեխներով, խուրջինը քսեք ուսներից եւ մագաղաթի վրա կգրեք կամ ինչ որ ուրիշ բանի վրա։ Հրաժարվեք բոլոր նոր տեխնոլոգիաներից, ձեր iPhone-ներից, մեքենաներից, էշով եկեք ազգային ժողով, գործի հարգելի ընդդիմություն։ Եթե տենց է, եթե ձեր ինքնությունը դա է, մենք չենք պատրաստվում դա խլել ձեզանից։ Բայց եթե մենք 21-րդ դարում ենք ապրում եւ ունենք պետություն, մենք պիտի առաջնորդենք պետական տրամաբանությամբ։ Եվ եթե ինչ-որ մեկը առաջարկում է, որ մենք պիտի բոլոր երկրների տարածաշրջանի պատերազմ հայտարարենք, ուրեմն իրենք պիտի սեփական կյանքով այդ պատերազմում գնան կռիվ տան։ Պատրաստ են դրան։ Հին Հռոմում, երբ որ շինարարները կամուրջ էին սարքում, նրանց ստիպում էին կանգնել այդ կամուրջի տակ, որ սեփական կյանքով փորձարկեն կամուրջի ամրությունը։ Հիմա ընդդիմությունը, որ սենց խոսում է, պատրաստ է ինքը սեփական կյանքով, իրենք պատրաստ են սեփական կյանքով փորձարկել իրենց քաղաքականության հետևանքները։ Իհարկե պատրաստ չի։ Դուք նույնիսկ ձեր երեխաներին եք ուղարկում ուրիշ երկրներում ծնվելու, որ հանկարծ չդառնան Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հետո գալիս եք այստեղ կուրծք ծեծելով Արարատն եք պաշտպանում։ Սիրեք Արարատը, հմայվեք նրա վսեմաշուկ տեսքով, որևէ մեկը ձեզանից ձեր տեսադաշտից Արարատը չի կարա խլի, միայն երևի եղանակային պայմանները կարող են խանգարել։ Բայց մենք ունենք այն, տերն ենք նրա, ինչը որ գտնվում է Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ընդունված սահմաններից այս կողմում։ Սա նշանակում է ունենալ պետություն եւ առաջնորդվել պետություն ունեցող քաղաքացու տրամաբանությամբ եւ ոչ թե պետականազուրկ հայի հոգեբանությամբ։